Ինչ կա, ընկերս։ Լավ, ասա, կյանքս դու ասա։ Լավ, մեռնեմ ջանի։ Անիի հետ նստած օբշի բան էինք քննարկում, դրա կարող է անհարմար պահի եմ քեզ զանգել, էլի, ընկեր։ Ուզում ենք Օսկարը փակենք, ապա ինչ կասես, էլ չխաղանք այդ ներկայացումը։ Ֆուլ, հա, հասկացա։ Կյանքս ոնց ասեք։ Իհարկե ափսոսում եմ ես մեկ, հա։ Հա։ Բայց Բայց դե որ տենց եք որոշում։ Մին, Ինչի համար եք այդպես մտածում, որ Մին, привет, ես եմ կյանք։ Привет։ Ինչ կա, լավ ես։ Լավ, սիրտ դու ասա։ Լավ, լսի, դե ոնց որ տենց էս երեք ընկերը, որ հիմա էլ չենք խաղում, մտածում ենք, որ ընդհանուր էս Օսկարն ու Վարդագույն տիկինն էլ էս տարի քանի տարի է լինում, արդեն 5 տարի է խաղում ենք, մի տեսակ 5 էս տարի արդեն 5 է լինում, մի տեսակ երևի արդեն ժամանակն է, որ մենք մեզ մի քիչ ավելի շատ գնահատենք։ Ես հեսա գնում, հա, չէ։ Դե Ներսոն հետ է գալու, բայց այդ չի հարցը։ Մտածում որ մի քիչ մենք մեզ պետք է ավելի շատ գնահատենք ու օրինակ էլ 20,000 դրամով չխաղանք։ Լավ բան ես ասում։ Դե նայ, քանի որ դուք տենց ավելի որոշող սաստավն եք, ես շատ շնորհակալ եմ, որ իմ կարծիքներն եք հարցնում։ Չէ, կամ դե առանց քեզ չենք կարա որոշենք։ Հա, դուք ոնց ասեք, բայց ես տխրեցի օրինակ այդ մտքից, համոզված եմ դուք եք։ Լսի, մենք ուղղակի որ արդեն մի հատ մենք ուղղակի որ մի հատ տենց ծանր որոշում արդեն կայացրել ենք, էլի բնականաբար տխրելով։ Շարունակում ենք տխրել, ընկերս։ Բայց դու մեր հետ ընկերություն կանես, չէ՞, դրանից հետո էլի։ Գիժեք։ Ասա, իմ հետ արեք։ Այս երեք օր։ Ես Արա մին Մին, մեկը 3 օրով կյանք, 3 օրով գնում եմ Մոսկվա, Լսեցին ինչ ասեց։ Ասեց տժում եք, որ ես կարող եմ անեի մոտ։ Ինչ է, ձեն չի անում, վсё, անջատել է։ Հորս արել, հա։ Բա հիմա որ ստեղ էստեղ լիքը մարդ բան ետ են գնում խմելու բան։ Հա, էլի։ Հա, նորմալ է։ Այնպես բաներ ա եղել, որ Ընկերս, մեռնեմ ջանի։ Լինես, կներես, ապե, հա, մենք քեզ էլի ոնց որ զանգինք ու Խայտառակ։ Խայտառակ չէ, դու ամեն անգամ քեզ շատ ճիշտ ես պահում։ Մենք ուզում Մանեն ենք ասում է, դու քեզ ամեն անգամ շատ ճիշտ ես պահում, մենք ուզում ենք քեզ հետ ծանոթանալ։ Մինաս, մենք որոշել ենք, որ Մենք քեզ քո այս թույլ ճանապարհով կողմը պետք է ամուսնացնենք, համաձայն ես։ Վերջից կամուսնացնենք, ճիշտ։ Բա այդ եմ Ահա, ասում։ փնտրում ենք Մինասի համար դեռ հարսը։ Քո լավագույն կողմերը ամեն անգամ ցույց ես տալիս։ Դուք ուրիշ հերոսի անուն չգիտեք։ Արա դու ես մեր հերոսը, դու մեր ընկերն ես, Ապրես, Մինաս։ Մինաս։ Գրկում ենք, պաչում ենք։